Բարև սիրելի քույր եւ եղբայրներ, մենք նորից միասին այսօր մի հարցի շուրջ ենք հանդրադառնալու, որը որ քաղաքական թեմա է։ Ինչքան մտածում եմ քաղաքական թեմային չխառնվեմ որպես հավատացյալ, բայց ամենայն դեպս գտնում եմ, որ հավատացյալներն էլ պետք է պայքարեն քաղաքական հարցերով, խորհուրդներով, որպեսզի ասենք այս նեղ վիճակից ամեն մեկիս օգտակար խորհուրդ օգտակար լինի մեր հայրենիքին դուրս գալու համար։ Ես լսում եմ իսկ ինչքան ժամանակա, որ ահաբեկիչներ են գրվում Ադրբեջանի կողմից, Թուրքիայի կողմից, եւ մեր բանը, վարչապետը, մեր նախագահան եւ մյուսները, լրապերները ուզում են աշխարհին ցույց տան, որ ահապեկիչներ են գրվում, բայց ես ուզում եմ ասեմ, տան օրություն չի, աշխարհը տա գիտի։ Եվրոպան գիտեր, որ Սիրիայում ահապեկիչները գրվում են, եւ նրանց խրախուսում էին թուրքերը եւ վճարում էին հենց Էրդողանի իր որդին ինքնաֆինանսավորում եւ ղեկավարում ահապեկիչներին։ Տան օրություն չի, եւ մենք դրանով աշխարհին ոչ կարանք զարմացնենք, ոչ էլ ասենք վայ տեսեք, մենք ահապեկիչների հետ գործ ունենք և եկեք դուք մեզ փրկեք։ Ինչ խոսք, իրենք իրավունք ունեն խառնվելու, բայց իրենք չեն խառնվում։ Ես ահապեկիչների համար կարող եմ ասել մի բան։ Ահապեկիչները 2001 թվականի սեպտեմբերի 11-ին, որ Ամերիկայում երկու մեծ շենքերը պայթեցրեցին ինքնաթիռներով, այդ ժամանակվանից մինչև հիմա աշխարհի բոլոր ծայրերում իրենց գործը անում են։ Իրենց գործ անում են Եվրոպայի ցանկացած երկրներում, իրենց գործն անում են Ամերիկայում, իրենց գործն անում են ամբողջ աշխարհում։ Եվ բոլոր աշխարհի ղեկավարները գիտեն դա, ու իրենք վախից ոչ մի քայլ չեն կարողանում անել։ Ես հիմա ձեզ մեկնաբանեմ, թե ինչն է ահապեկիչների գործը։ Եթե եվրոպական, Ռուսաստանի, Ամերիկայի անդառները վարվում են, դա ահապեկիչներն են անում, դա նորություն չի, եւ իրենք գիտեն, նրանք այրում են ոչ միայն անդառները, այլ նաև նրանք այրում են գործարաններ, նավթահանքեր, որտեղ որ ունեն, ասենք, քրիստոնյա երկրի ժողովուրդները, ուրիշ մեծ-մեծ վնասներ են տալիս, եւ այդ բոլորը անում են այրելու միջոցով։ Այդ ամենը, իմանալով այս երկրները, իմանալով Ռուսաստանը, չի հայտարարում իր ժողովրդին, որպեսզի արդեն ժողովրդների մեջ, իրենց ժողովրդների մեջ կռիվ չսկսվի, քրիստոնյաների եւ մահմեդականների միջև կռիվ։ Մահմեդականները դրանք իրենց շուտ բանից իրենց արժե տրել են այդ տնտեսական վնասը տան այն երկրներին, որոնք որ ասենք իրենց դեմ են, նրանք մտածում են, որ իրենց այնպես են սովորացրել, որ եթե դու քրիստոնյա երկրներին վնաս ես տալիս ֆինանսական, ինչ վնաս է լինի այդ հրդեհները կլնեն, անտառները, հրդեհները, գործարանները, ֆաբրիկաները եւ մնացած բաները, ինչ էլ որ դուք այրեք, նրանք տնտեսական վնաս կստանան եւ կսկսեն թուլանալ, ու մենք կգրավենք։ Եվ ամբողջ աշխարհում այդ գործողությունները կատարվում է ահապեկիչների ձեռքով։ Դա նորություն չի, իմ ազգնի կորացեք, վայ ահապեկիչների դեմ եք, մենք պայքարում ահապեկիչների։ Նրանք կան, եղել են ու մնում են, եւ Պուտինը դա շատ լավ գիտի, իր մոտ էլ մետրոները, որ այրում են, իր մոտ, որ Ռուսաստանի անտառները այրվում են, ոչինչ չի կարողանում անել։ Գերմանիայում էլ են նրանք շատ անտառներ այրում, ուրիշ վնասներ են տալիս, էլ ոչինչ չեն կարողանում։ Ֆրանսիայում էլ արեցին, Ֆրանսիայի եկեղեցիները այրեցին եւ ոչինչ չասեցին, ու Ամերիկայում Լոս Անջելոսը այրվում է ու այրվում է, եւ մնացած բոլոր տեղերը այրվում են, ինչ են արել, ոչ մի բան։ Ուստի դուք ձեր հույսը տրեք ձեր վրա, ահապեկիչներով մի զարմացրեք ոչ մեկին։ Ահապեկիչները թափանցել են բոլոր երկրներում կեղծ անձնակրերով, ինչպես որ մենք տեսանք, որ թուրքերը իրենց ահապեկիչներին խոստացել են թուրքական անձնակիր տան, էստան, այն եւ ամենը։ Հիմա նույնն էլ աշխարհում բոլոր երկրներում մուսուլմանական մարդիկ կան, եւ իրենք կեղծ փաստաթղթերով են, կեղծ անուններով են, Պակիստանից, ասենք, այդ թուրքական, սիրիական մյուս երկրներից, մնացած տեղերից, դրանք նրանք են աղքատ մարդիկ են,
որոնց սպերում են, գցում են իրենց թակարդը եւ իրենց խոստանում են փողեր, իրենց խոստանում են անձնակրեր, հետակայում իրենց խոստանում են իրենց ապահովելու են ամեն ձևով եւ ուղարկում են ամեն մի երկիր ներքին վնաս տալու համար։ Սկզբում ահապեկիչները բացահայտ էին գործում, իսկ հիմա նրանք թաքնված են գործում, կարող ապատային մի ահապեկիչ անցնի մի անտարի կողքից, մի հատ պապիրոս, վառված պապիրոս, որ հիմա եղանակները շոգ են, քցի այդ անտարի կողքն ու գնա, ով կարող է իմանալ, որ այդ հերթեհը որտեղից եղավ, ոչ մեկը։ Եվ այսօրվա տրությամբ, որ երեկ մեր Փաշինյանն ասավ գերմանացի լրատվողին, թե եթե մեր կոչին արձականք չտան, որ մենք ահաբեկիչների դեմ ենք պայքարում եւ Վիեննա կհասնեն թուրքերը, թուրքերը Վիեննա էլ են հասել, թուրքերը Գերմանիա էլ են հասել, թուրքերը Ռուսաստան էլ են հասել եւ ամենտեղ իրենց վնասը տալիս է, իրենց վնասը տալիս են, բայց թաքնված, թաքնված։ Ինձ համար նշանակություն չունի այս իմ հայտարարությունը ինչպիսի արձականք կգտնի եվրոպական եւ մնացած երկրների մեջ, ես ոչ վախենում եմ, ոչ էլ ոչ մի բան, խնդրում եմ այս իմ ասածը լրապերով հայտարարեցեք, տարածված են ահապեկիչները, գործում են թաքուն, ծպտված, ամեն մեկը իր հրամանները ստանալով Թուրքիայից այդպես գործում է, այրելով, վնասներ պատճառելով, շատ ֆինանսական մեծ վնասներ պատճառելով քրիստոնյական երկրներին։ Իսկ հիմա ասեմ, Նիկոլ Փաշինյանը սիրված ու հարգված մարդ է մեր ժողովրդի մեջ, իրեն սիրում ու հարգում են մեր ամբողջ հայ ժողովուրդը, որովհետև ինքը ճշմարտության կողմից է, բայց մյուս երկրների ղեկավարությունները կեղծավորություն են անում եւ Նիկոլ Փաշինյանին չեն սիրում, ինչի համար, ոչ թե ինքը որպես վատ մարդ է, դրա համար չէ, այլ հենց Ռուսաստանի Պուտինին դուր չեկավ Նիկոլի իշխանության գալու ձևը, որովհետև նա մտածեց, որ այ Նիկոլի իշխանության գալու ձևը կտարածվի նաեւ Ռուսաստանում եւ ինչպես որ արդեն տարածվում է, դրա համար Պուտինը Նիկոլին կարա ճան ասի, բայց Պուտինը Նիկոլին չի սիրում, իր կողմից չի։ Դա Ադրբեջանի Ալիևին դուր չեկա, որովհետև իր ժողովուրդներ հայերից սովորելով նույն քայլին կդիմեն Թուրքիային եւ մնացած երկրներին։ Նիկոլին սիրում ենք մենք, ինքը ճիշտ քաղաքականություն է վարում, բայց ինքը ասեմ որպես մեր վարչապետ ինքն էլ է շատ հարցերում միամիտ, որովհետև մեր ազգը միամիտ է, մենք նվիրված ենք, մենք մտածում ենք, որ քրիստոնյա են, քրիստոնյաները մեր թիկունքին կկանգնեն, բայց ցավոք սրտի այդպես չէ, ուստի մենք, ինչպես ասել եմ, կասեմ, մեր հույսը Աստված է, Աստված, թուրքերը ծնկի պետք չոքեն հայերի առաջ եւ իրենք հավատքը պետք փոխեն, այդ տերորիստները, ահապեկիչները ծնկի պետք չոքեն մեր աշխարհ, մեր հայ լեռն աշխարհում եւ պետք տավանեն Հիսուսին որպես Տեր ու Փրկիչ։ Մեր ազգը մենակ հույսը տնի Աստծո վրա, որովհետեւ Աստված ճշմարտության կողմից է, Աստուն դուր է գալիս Նիկոլի ղեկավարության կալը, Աստուն դուր է գալիս արդարությունը, ճշմարտությունը, Աստուն դուր է գալիս ընդդեմ ահապեկիչներին պայքարել եւ նրանց ցույց տալ աշխարհին, որ կան ու գոյություն ունեն, դա Աստվածաշնչում գրված է, որ այս աշխարհում ցանեցին բարի սերմը, դա Աստված ցանեց, իսկ չարի սերմը որոնները, դա Սատանան ցանեց, եւ երկուսը միասին աջելու էին, սկզբից Աստուծառաներն ասացին, գնանք Տեր, այդ արդի մեջ, որ որոնները ցանած է, հնձենք, ոգենք, ասած չէ, եթե հանեք, դուք եմ մյուս սերմին էլ, ծորենի հատիկներին էլ վնաս կտակ, ուստի թողեք միասին աջեն, որ աշխարհի վերջը կա, կհավաքեմ որոնները, կլսնեմ թողայրվել, իսկ հասկերը կհավաքեմ իմ շտեմարանում, հիմա այդ ժամանակն է, եկել է ժամանակը, մենք սկսել ենք արդեն այդ ժամանակաշրջանում ոտք կոխել, մեր հույսը պետք լինի Աստված, մեր հույսը պետք լինի Աստված, ազգովի մի միայն հայր, որդուն եւ Սուրբ Հոգուն ապավինել, Հիսուսին կանցել, նրա պահապան հրեշտակներին կանցել, ահապեկիչները 2001 թվականից անցել է արդեն հիմա 19 տարին ենք, 2020 թիվն ենք, ամբողջ քրիստոնյական աշխարհը վարի են տալիս, այրելով,
մնացած մեծ ասենք տեղերը բաներ կլինի, օդանավակայաններ կլինի, հանքեր կլինի, որտեղ կլինի, որտեղ որ նրանք աշխատում են, թաքուն վնասները տալիս են և մեծ վնասներ են տալիս, ինչքան որտեղ դուք տեսնեք, որ աշխարհի որ ծայրում այրվում են ինչ-որ բաներ, շենքեր կլինի, ինչ-որ ասենք հանքեր կլինի, անտառներ կլինի, իմացեք, որ ահաբեկիչներն են արել, դա նրանց գործն է։ Եթե ոնց է իրենց երկրներում ոչինչ չի այրվում, իսկ քրիստոնեական երկրներում այրվում են, աշխարհը գիտի, աշխարհը լռել է տրաստեն։ Եթե Գերմանիայի կանցլերը Անգելա Մերկելը, Մակրոնը Ֆրանսիայի, Ռուսաստանի Պուտինը և մյուսները իրենց երկրներում հայտնեն, որ իրենց երկրների այդ վնասները, որ այրվում են կամ ուրիշ վնասները գալիս են, մուսուլմաններն են անում, ապա այդ երկրների ժողովուրդները ոտքի կանգնեն, ցավոք սրտի նրանք լռում են, իսկ մենք հիմա հայտնաբերել ենք ահաբեկիչներ են եկել, նրանք միշտ էլ կային ու գալիս են, ոնց եկել են, թողը տեղեն հողեին հող դառնան, դա իմ խոսքն է, ասել եմ, ասում եմ։ Աստված մեզ պահապան, նորություն չի տա, խնդրում եմ էսի հաղորդեք լրապերով, թող մեր ազգը զգոն լինի, մեր Հայաստանի մեջ կան, ինչպես որ արդեն լրտեսները բռնվել են, կան նաև ուսանողների անվան տակ հայտնված մուսուլմանական աշխարհից ուսանողներ, որոնք որ փողի դիմաց, աղքատ են փողի դիմաց, ինչ երկրի ուսանող է լինեն, Թուրքիայից և մուսուլմանական մյուս երկրներից փողը ստանալով, չնայած կարող են ուսանող համարվեն, բայց Հայաստանին դեմ են, այսինքն հայկական տվյալները վերցնում, հանձնում են նրանց, ուրշադիր եղեք, աստված մեզ պահապան, թող հոր և որդու և սուր փոխու և պահապան հրեշտակների ձեռք կլինի մեր հայացքի վրա, թող դրանով փառավորվի Հայրը, որդին և Սուրբ Օգին, այժմ և միշտ, հավիտենս հավիտենաց, ամեն։